Պարոն Աղագա, ի վերջո վերջին պատերազմի ընթացքում խախտվեց կարգավորման 3 հիմնական սկզբունքներից մեկը՝ ուժի եւ ուժի սպառնալիքի չկիրառման սկզբունքը։ Մենք 25 տարի լսել ենք, որ Արցախի հարցը չունի ռազմական լուծում։ Դա լսել ենք համանախագահներից, Էրիկ Չե մենք ենք խոսել, դեռ մի բան էլ համանախագահներն էին ասում։ Ինչու պատերազմի 44 օրերի ընթացքում եւ դրանից հետո էլ համանախագահները այս հարցում լուր էին։ Չէ՞ որ 3 կարևորագույն հիմնարար սկզբունքներից մեկը, որոնք ընկած են մադրիդյան սկզբունքների հիմքում, խախտվել է։ Խախտվել է։ Այո, խախտվել է։ Իսկ ինչու պետք է համանախագահները դրա մասին բարձրաձայն էին, երբ որ կողմերից մեկը բազմաթիվ անգամներում հաշվի չի առնում համանախագահների ասածները։ Երբ որ դու համանախագահներից թաքուն գաղտնի բանակցությունների մեջ ես մտնում Ալիևի հետ, երբ որ դու ասում ես այն, ինչ որ դուք ասել եք, պարոնայք համանախագահներ, դա թողեք մի կողմ, ես այսպես եմ ուզում, ես այսպես եմ, բա մենք կարծում եմ մարտավարական սխալ թույլ տվեցինք, անդրադառնալով իրադարձությունների, մի քիչ առաջ ընկնելով եւ էվալյուացիան ցույց չտալով։ Այսինքն ինչ հետևեց դրան, երբ որ ես կապիտուլանտը սկսեց հայտարել, որ իր կետից է բանակցելու, որ ամեն ինչը վատ է, որ Ղարաբաղը պիտի մասնակցի եւ այլն։ Դրանք խոսքեր էին, բայց այդ խոսքերը դառան փաստաթուղթ 18 թվականի վերջում, երբ որ առաջին անգամ 10 տարվա ձևակերպումներից հետո 3 սկզբունքները ԵԱԿ նախարարական համաժողովում փոխվեցին հարթար հանգուցալուծում։ Այո։ Այո։ Դամես իբրև ձերբերում էր ներկայացվում այն ժամանակ։ Դե որովհետև եթե դու չես կարողանում process-ը պատկերացնել, ցանկացած process-ը քեզ կարող է թվալ, թե քեզ համար ձերբերում է։ Այդ ժամանակ արդեն հունից դուրս եկան բանակցությունները, տասնամյակների հունից դուրս։ Այո, իհարկե։ Իհարկե։ Եթե դու 3 սկզբունքները փոխարինում ես, այսպես ասած, անորոշ արդար լուծմամբ, ում համար արդար։ Այսինքն ում համար արդար։ Հենց այդ հարցը։ Դե 3 ժողովուրդների, պարոն նախագահ, 3 կողմերի ժողովուրդների ասել է վարչապետը։ Բայց այն ինչ որ ինձ համար է արդար, ձեզ համար կարող է անարդար լինել եւ հակառակը։ Այո։ Իսկ այդ ցնդաբանությունը 3 ժողովուրդների համար ընդունելի լուծման հենց բերեց պատերազմի, որովհետեւ ինչպես հասկացանք, ադրբեջանական ժողովրդի համար ընդունելին դա էր։ Եվ ընդհանրապես ինչ է նշանակում 3 ժողովուրդների։ Այսինքն մենք Ղարաբաղի հետ 2 ժողովուրդ ենք, մենք տարբեր ժողովուրդներ ենք։ Ախր ամեն մի, այսպես ասած, առաջին հայացքից ընդունելի ժամանակակից այսպես ձևակերպումներով, իրենց կարծիքով կարելի է ցանկացած հիմարություններ փաթեթավորել այդպես։ Արդյունքը տեսանք ինչ եղավ։ Վերադառնանք ձեր հարցին։ Եթե դու հրաժարվում ես սկզբունքներից, այդ թվում ուժի չկիրառման, համանախագահները ինչ պետք է անեին, ինչ պետք է անեին, եթե դու չես ուզում, որ այդ սկզբունքը լինի, ու հետո երևի ուրիշների հուշմամբ հասկանում ես, որ դա շատ կարևոր է, փորձում ես ասել նորից, որ մադրիդյան սկզբունքները պիտանի են, ու նորից հետո ինչ որ ցնդած մյունխենյան սկզբունքներ ես առաջ քաշում, համանախագահները ո՞նց կողմնորոշվեն այս իրավիճակում։ Դժվար է կողմնորոշվել։ Ես չեմ արդարացնում որևէ մեկին, ես ուղղակի իրավիճակն եմ բացատրում։ 20 թվականի մայիսին վարչապետը խորհրդարանի համբյուրից հայտարարեց, որ եւ մենք ենք կառուցողական, և Ադրբեջանն է կառուցողական։ Սա բացառիկ հայտարարություն էր։ Ես չեմ հիշում Հայաստանի որևէ այլ նախկին առաջնորդի, որը խոսեր Ադրբեջանի կառուցողականության մասին։ Ըստ ձեզ ի՞նչն էր այդ կառուցողականությունը։ Իսկ ինչու Հայաստանի նախկին ղեկավարների։ Դուք բերեք գետ մեկ օրինակ, որ որևէ հակամարտող երկրի նախագահ, խոսի մյուս կողմից, շնամի կողմից, երկրի ղեկավար կառուցողական անվանի մյուս կողմի ղեկավարին, կարելի է նրան գրագետ անվանել, կուլտուրական անվան, ինչ ասես կարելի անվանել, ինչ կառուցողական։
Եթե կառուցողական է, եթե Ալիևի քայլերը կապիտոլանտը համարում է կառուցողական, ապա նա պետք է բացատրի այդ որ քայլերը, ռազմական գործողություններ սկսելը, թե ինչ որ գաղտնի պայմանավորվածություններ են եղել, թե ինչ որ գաղտնի խոստումներ են տվել իրար, եւ Ալիևը այդ տված խոստումները չի կատարել, բայց մյուս կողմից էլ Ալիևը ասում է, որ հայկական կողմը իր տված խոստումները չի կատարում։ Բազմիցս ստորացրեց, բազմիցս էլ ինչ ասեց, ասեց, որևէ պատասխան չհետևեց։ Իսկ մինչ պատերազմը, երբ ես փորձեցի ինչ-որ կերպ արձագանքել Ալիևին, Ալիևն էս կապիտոլյանտը միացան և սկսեցին իմ դեմ պայքարել։ Շատ տարօրինակ։